O Canadian smiling. O kukoni dushnor statsar anvairasso survair darsar O Canadian smile arnenu hochin darnalu tachar im kapser perchin O Canadian smile arnenu hochin darnalu tachar im kapser perchin mai che saitnes simon zerunin Ropitoci, sirtet mairakan, okniris mair, tokalutsavin, kiankitsin jeko, surtarapankin, okniris mair, tokalutsavin, kiankitsin jeko, surtarapankin, Ierforțăreți, manuci Iisusă, Către țir gătar, sărtit adoră, Ocniriți mai, te răs pătre lu, Vorbesc mi-a cuis, zain davanelu, Ocniriți mai, te răs pătre lu, Sein da vane du, gerat verzin, vorku sepime, da na beslaci, angin no gut me, o kniriz mair, teres gevartem, surbarisite, chetert mecnem, o Anen vor, e vor tvo, e foc fun sârco, amen. Սրտիս մեջ շատ կուզեի, որ այսօրվա պատգամը բոլորը տնկալեիք։ Եվ եթե հետագայում ինչ-որ բարդություններ, անհասկացողություններ լինի, ամենքը հատ-հատ հարցնեք, քննենք, սա շատ կարևոր մի հիմնադրույթ է մեր եկեղեցու համար։ Մեր եկեղեցի կոչվում է առաքելական եկեղեցի, ընդհանրապես Սուրբ կաթողիկ եկեղեցին, առաքելական եկեղեցին, ռուս օրթոդոքս կամ մալաբար կամ ուրիշ եկեղեցիներ, սրանք բոլորը գտնում են, որ իրենք տիեզերական են, կաթողիկ եկեղեցին, ուղղափառ եկեղեցին, այսինքն դավանությունը ուղիղ է, և գտնում են, որ իրենք առաքելահիմն եկեղեցիներ են։ Ընդհանրապես երկու տեսակ ավանդություն կա, սա կարևոր է մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ ունենալ։ Առաջի ավանդությունը կոչվում է առաքելական ավանդություն, երկրորդը կոչվում է եկեղեցական ավանդություն։ Եկեղեցական ավանդությունը հայտնի է նրանով, որ ամեն եկեղեցի իր տեղական սրբերն ունի։ Օրինակ մենք քանի տարի 2000 տարի Սուրբ Գրիգոր Նարեկացուն սուրբ էինք ասում, հայ եկեղեցում սրբացման կանոնը հետևյալն է, որ եթե ժողովուրդ է այդ մարդուն մի քանի 100 տարի սուրբ ասում, ուրեմն այդ մարդը սուրբ է, բնական է անցնում է սրբերի կարգը։ Եվ այս բանով մենք պիտի քաչ տեղյակ լինենք, որ մենակ անցյալ տարի Գրիգոր Նարեկացին դարձավ ընդհանրական սրբերի և ընդհանրական եկեղեցու 36 հատ
վարդապետների կարգին դասեց։ Բայց դրանից առաջ այս կոչումը առաքելական ավանդություն, առաքելական սուրբ, բայց մինչև դա ինքը եկեղեցական սրբերի կարգում էր, այսինքն մեր եկեղեցու սրբերի կարգն էր անցել, բայց ոնց որ տիեզերքում աշխարհում չէր ճանաչվում։ Սա շատ կարևոր մի հատ բան է։ Ինչի է այս նյութը կարևոր? Որովհետև արդեն առաջին դարում մենք Հուկասի գրքում կարդում ենք, թե ավետարանում, թե գործ կառաքելոցում, որ մարդիկ ավետարանն էին քարոզում։ Ինչ ավետարան? Ավետարան չկար գրավոր ձևով, բայց ավետարան կար բանավոր ձևով։ Սա շատ կարևոր է եկեղեցու ընկալման մեջ։ Երբ որ գրվեցին նոր կտակարանի առաջին գրքերը սրանք Պողոսի նամակներն էին։ Եկեղեցին մի 10 տարի հետո սկսեցին տասնյակ ուրիշ Պողոսի նամակներ հայտնվել։ Ուրեմն մարդիկ Պողոսը, որ հեղինակություն ուներ, առաքյալը, Պողոս առաքյալը, նրա անունով նամակներ էին գրում։ Եվ այստեղ եկեղեցին շատ կարևոր մի քայլ արեց։ Նրանք բանավոր ձևով իրար հետ հաղորդակցվելով ասում էին, «Այս նամակները, այս ուղերձները ճշմարիտ են, մնացած ուղերձները կեղծիք են»։ Հետո Հուկասը, Մաթեոսը գրեցին իրենց ավետարանները, ամենավերջում Հովանեսը։ Եվ այդ ժամանակ այդ եկեղեցուն հալող շրջաններում առաջացան Պետրոսի ավետարան, Պետրոսի հայտնություն։ Սրանք անկանոն գրքեր էին, որ լղոզվել ու տարածվել էին։ Եկեղեցին ինչ արեց? Եկեղեցին հավաքվեց, աղոթք արեց և ասեց, սրանք կեղծ են, սրանք մաքուր են։ Մինչև Եփեսոսի ժողովը, Նիկիոյի ժողովը, որտեղ հավաքվեցին և ասեցին, նոր կտակարանի կանոնը սրանք են, մնացածը կեղծ են։ Ես ձեզ ասեմ, մոտ 120 տեսակի Պողոսի նամակներ, ավետարաններ կար լցված ամբողջ աշխարհում։ Նոր կտակարանի վերջին գիրքը գրել էր Հովանեսը Պատմոս կղզում, իր հայտնություն գիրքը, մոտապես Քրիստոսի ծննդից 99 տարի հետո։ Սա հայտնի բաներ են։ Նաև հայտնի է, որ այս ավանդության մեջ կային բաներ, որոնք մենք այսօր ժառանգել ենք։ Օրինակ բերեմ։ Օրինակ դուք ինչ եք մտածում, հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո, մարդիկ նստեն, մտածել են այդ դավանությունը արել են, սա դավանությունը։ Դրա համար երբ որ մենք խաչ ենք հանում, խաչ հանելուց հետո ասում ենք ամեն, մենք դավանում ենք, ինչը, որ հայրը Աստվածա, որդին Աստվածա, Սուրբ Հոգին Աստվածա։ Եվ այս դավանությունը մենք ասում ենք ամեն, ես սրտանց հավատում եմ, որ Հայրը Աստված է, Սուրբ Հոգին Աստված է, Որդին Աստված է, սա դավանանք է։ Ընդմիջելով ասեմ, ինչ եք մտածում, Հիսուսը 40 օր երկրի վրա երևաց աշակերտներին, մի անգամ սոված էին, ասես ձուկ բռնեք, հա, հիշում եք, ուրկանը նավի ես կողմը գցեք, էլ բան չսովորացրեց, բաչը խոսեց հետները, իհարկե խոսեց, և առաքյալները ասում են, եթե ամեն արածը ու խոսածը մենք գրի առնեինք, ինչ որ հիշում էինք, աշխարը տեղ չեր անի այդ գրքերը, ինքան շատ էին դրանք ու բազմազան։ Ուրեմն եկեղեցին այս իրա դավանանքը, այս իրա վարդապետությունը արդեն Հիսուսի հարությունից հետո քայլ առ քայլ տարածում էր։ Եվ այս առաքելական ավանդության մեջ շատ էական մի կողմ էր Աստվածամոր մասին պատումը։ Աստվածամոր մասին պատումը ասում էր, որ Աստվածամայրը մահացավ,
Եվ Սուրբ Հոգին մահվանից մի քանի շաբաթ առաջ առաքյալներին հավաքեց Երուսաղեմ, եւ սրանք աղոթքանելով, օրհնության գովության աղոթքանելով, Աստվածամորը տարան թաղեցին, եւ թաղման տեղը 3 օր ցնծության, օրհնության, գովաբանության երգեր էին լսվում։ Սա կոչվում է ոչ թե տեղական եկեղեցու ավանդություն, հապա առաքելական ավանդություն, որտեղ բոլոր ուղադավան եկեղեցիները այս բանը ընդունում են։ Մի քիչ հետո մենք կտեսնենք, որ այս դավանությունը, որ կա, այս ավանդությունը, որ մենք պահպանել ենք, Սուրբ Գրային հենք ունի։ Ինչի է այս տոնը, վերափոխման տոնը, կոչվում նաև տերունական տոն, որովհետև 5 տաղավար կենտրոնական տոներից մեկն է, որովհետև Աստվածամոր վերափոխումը կատարվեց անձամբ Հիսուսի կողմից։ Երրորդ օրը Հիսուսը իջավ, մորը վերցրեց ու տարավ երկինք։ Այսօր կտեսնենք այս դեպքի կարևորությունը մեր քրիստոնեական կենսագործնեության մեջ։ Սա էական մի բան է։ Հիսուսը Մովսեսի մարմինը տանելու համար ինքը չեկավ, հրեշտակ ուղարկեց, տեղափոխեցին։ Նույնը արեց Եղիայի հետ, Ենովքի հետ, հրեղեն, ասում է, հիշում եք, Եղիայի հրեղեն կարգը, ինչ էր, հրեղեն կարգի չէ, հրեշտակների, սերողպեների, քերողպեների, հատուկ սուրբ հրեշտակների մի վիճակ էր, որ եկան սրանց տարան։ Բայց մամային Աստվածամորը տեղափոխելու համար անձամբ ինքը եկավ, վերցրեց ու տարավ։ Սա էական հատկանիշներ են բերում եկեղեցու մեջ, որի մասին այսօր մենք քայլ առ քայլ աշխատում ենք, որպեսի խոսենք։ Հետաքրքիր է, որ շնորհալին վերափոխման տոնը հաստատել է 9 օր։ Միշտ մեր կենտրոնական տոները, զատիկը, ծնունդը, սրանք 8 օր են տևում։ Օրինակ, կիրակից կիրակի տոնում ենք զատիկը, ըլնում է 8 օր։ Կիրակին, այն մյուս կիրակին, հա, հաջորդ կիրակին, 7 օրը գալիս է շաբաթը, 8-րդ օրը հաջորդ կիրակին։ Աստվածամոր տոնը ներառում է նաև մեռելոցը, և դառնում է 9 օր։ Ինչի համար? Որովհետև մեռելներից հառության այդ հիշատակի օրն էլ տոնվում է այդ օրը, որը Աստվածամոր վերափոխման հիմնական տոնի էությություններից մեկն է։ Աստվածամոր երկինք տեղափոխվելու, մարմնով երկինք տեղափոխվելու վիճակը ես երեկ այսօր վարք սրբոցը կարդացի, չի գրած, որ առաքյալն է վարք սրբոցի մեջ, ոմանք ասում են Թադևոս, ոմանք Բարտեղոմեոս, բայց կարևոր է, առաքյալներից մեկը չեր եղել այդ թաղման ժամանակ, շատ է խնդրում, որ բացեն գերեզմանը, որպեսի դեմքը նայի, և բացում են, տեսնում են, ոսկորներն էլ չկա, մարմինն էլ չկա, և հրեշտակների ձայնն էլ երրորդ օրը կրկնում, դադարում է, և հավատում են, որ Աստվածամայրը երկինքեր գնացեր։ Օրինակ, չեմ ձեզնից ոմանք կհիշեն, թե չէ, Հայաստանը անաստված մի հատ երկիր էր, սովետական Հայաստանը։ Ճիշտ է, կային ուխտ գնացողների խմբեր, եկեղեցին շինողների խմբեր, որ մենք աշխատել ենք մանրամասը գրել եղբայրակցության պատմության մեջ, սրանք գնում էին, ժողովուրդը շատ մատաղ էր անում, բաժանում, ասում էին, էսքես բաժանում, ասում էին, Աստված ինձ մեծ փորձանքից է փրկե կամ երեխուս բժշկել է, որպես նշան, միսը այդպես էփած միսը կամ հում միսը բաժանում էին մարդկանց, որպես դժվար վիճակների։ Մեր քույրերը
եղբայրակցության քույրերը 60-62 թվականից գնացել են որբանոցները եւ որպեսի պետությունը ասել է, գիտեք, այս որբանոցների ղեկավարը պետությունն է, պետությունը ամեն ինչ հոգա տանում, գիտեք, սովետի մասին։ Ես նրանք երբ որ ասել են, չէ, մենք չենք բողոքում, որ դուք հոգ չեք տանում, ուղղակի մենք ուզում ենք իրանց հետ շփվենք, մատաղենք, արեք վերել ենք, որ բաժանենք եւ այլն, եւ այսպես տղամարդիկ չեն կարա գնան, կանայք գնում են։ Այս մեր քույրերը որ գնում են, տեսնում են, որ այս մարդիկ, կներեք սաղդ ինձնից, տարիքով մի քիչ մեծ եմ ասեմ, տրուսիկ չունեն, մայկա չունեն, նասկի չունեն եւ անձնական հիգիենայի բաներ չունեն, այդ որ դեստի ունենա այդ։ Սրանք այդ մատաղի հետ, այդ իրերն էլ հավաքում էին, հող էին հավաքում և տանում էին ծերանոցները բաժանելու, և հավատում եմ, որ սա Աստծուն ամենաընդունելի նվիրատվությունն էր։ Իմ անունով իմ փոքրիկներից մեկին արիք, ասում է Հիսուս, ինձ է կարել։ Ու մարդիկ այդպես զողողությունների քնով կարողանում էին մեծ օգնություններ ստանալ ու փառավորել հորը, որ երկնքում է։ Սա շատ կարևոր, դժվար, բայց կարևոր հարցեր է։ Երկրաշարժից հետո տարօրինակ բան է եղավ։ Ես Մասիսի Սայաթ Նովա գյուղում, հիշում եք, հա, պատի վրա երևաց Աստվածամայրը, մի հատ կին երևաց, Հիսուսին գրկած։ Երևաց մոտավորապես, կարծեմ թե երկու շաբաթ, հաշվել են մոտավորապես 250,000 մարդ այցելել այդ տունը։ Այդ ժամանակ մեզ ասում են, բա ինչի է Հիսուսը գնացել այդ անաստված մարդու տունը։ Ասում եմ, չգիտեմ այդ մարդը անաստված է թե չէ, բայց երևի ամբողջ Հայաստանում այդ մի հոգուն է քթե Հիսուսը, որ գիշեր ցերեկ տանդուրը բաց էր թողել, ով ուզում էր գնում նայում էր, այդպես մարդ դժվար է գտնել։ Հետո չեմ հիշում եք թե չէ ինչ եղավ այդ դեպքերը, խարաքյարում երևաց միլիցատանը, ինչ արին, կողպեցին ու փախան։ Էսը, ես ոչ թե միլիցիոներներին եմ մեղադրում, ապա մեր ժողովրդին։ Հետո մեր շենքը որ կա, այն երրորդ շենքը, երրորդ մասի, դրա դիմացի դպրոցում երևաց Հիսուսը։ Երևաց քիչ Աստվածամայրը, նաև դռան վրա քանդակ եղավ, դուրս պրծած, ներքը չփշրված, որ անհնար է ծեծես էդի տենց հներ, եւ այդ ոչ ոք ուշադրություն չդարձրեց։ Շատ բարդ մենք երկիր ենք, մենք շատ բարդ ժողովուրդ ենք, մենք չգնացինք էլ նայենք, գիտեք թե չենք գնում նայենք, ով գիտի, որ գնանք նայենք, տենանք ճիշտ է, ուրեմն ավետարանի ասածն էլ պտի անենք, ավելի լավ է ոչ գնանք, ոչ տեսնենք, ոչ հավատանք, ոչ չհավատանք, միջին մնանք։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Սրանք ինչ են պատմում, օրինակ տեսեք, միշտ Սուրբ Սարգիսը կամ մնացած սրբերը կարան երազի մեջ Երևան, Աստվածամայրն էլ կարող է երազի մեջ Երևան, բայց սենց հայտնություններ մենակ Աստվածամայրը կարող է ունենալ, որովհետև ինքը մարմնով երկնքի մեջ է, սա էական հատկանիշ է, Աստվածամայրը մարմնով երկնքում է, դրա համար մարմնով կարող է ինչ-որ գործեր անել։ Հաջորդը Աստվածամոր բարեխոսությունն է։ Բարեխոսության մասին մի հետաքրքիր զրույց եմ ուզում պատմեմ, շատ մեծ բոլորիդ հայտնի, այս Քարոզիչ եկեղեցու ղեկավար, Աստվածաբան մի հատ մարդ էր։ Ինձ ասեց, դուք իսկապես հավատում եք բարեխոսությանը։ Հա, ասեցի, ձեր եկեղեցում, որ ձեր երեցը աղոթք անում, դուք ինչ եք անում, ասում եք, հլը նայ, ինչ լավ աղոթք անում, չէ, ասում եմ, մենք էլ ենք աղոթք անում, ասի, բա երկնքում գնացած այդ հոգիները, միլիոնավոր, միլիարդավոր հոգիներ են,
Սրանք հենց Հիսուսը հիմա ինչ անում, ասում աղոթք անում։ Սրանք ասում էր, «Վայ, Հիսուս, ինչ լավ աղոթք ես անում, ես գիտեի, որ դու լավ մարդ ես կամ Աստծո»։ Չէ, ասեցի, ստիպված իրենք էլ աղոթք են անում։ Ասեցի, «Դա աղոթք է, որ մենք անվանում ենք բարեխոսություն»։ Ես աստվածաբանի կոչում չունեմ, դիպլոմ չունեմ, այդ մարդը չկարողացավ խոսի, բայց ես ինչ տեսա։ Իրաց եկեղեցին բարեխոսությունը չի ընդունում, ինքը հիմա այդ պահից սկսած ընդուներ, չէ՞, նեղա չկա։ Բայց պապանցվեց, սա շատ կարևոր բան է, որ մարդը կարող է պապանցվել, բայց ներողություն չխնդրել, մեղա չգալ, իր դիրքը, իր միտքը չփոխի, Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն երկին գնացած մարդիկ շատ ավելի են մտածում մեր մասին, քան այստեղ եղող մարդիկ երկին գնացածների մասին։ Ինչ գիտեմ, օրինակ մի հատ հարուստ կար, հիշում եք, որ մեռավ, իրանց դրանը Ղազարոս մեկը, սա շատ կարևոր մի պատմություն է, ինչի համար, որտեվ երբ որ ասում էր Ղազարոս, բոլորը գիտեին ով է, այդ ամբողջ շրջանը, որտեղ Հիսուսը անունով էր ասում, չի ասում մի մարդ, ասում են Ղազարոս, աղքատ Ղազարոս, դրա անունը աղքատ Ղազարոս էր։ Ես պատմել եմ մի օր էլ, ձեզ պատմեմ, ես Հայաստանի քարտուղարներից մեկը գալիս է այս Հայելեկտրո գործարանը, որ ստեղ է, անուն ելնում է Տեր Ղազարյան։ Ես գալիս է ամենատենում է խեղճը, կրակը, մի հատ տղա, գնում ասում է ծանոթանան, ես Տեր Ղազարյանցն եմ, ես էլ ասում է, ես էլ Անտեր Գուգոն եմ, իսկ ինձ սրան ձերբակալում են, որ բան տանեն, ես բանվորներն ասում են, իր անունը իսկականից Անտեր Գուգոյ է։ Քննում են, տենում են դրանում, նա Անտեր Գուգոյ է։ Ամբողջ Հայելեկտրո գործարանը, որ 10,000 մարդ էր աշխատում, ճանաչում էին դրա անունը, Անտեր Գուգոյ է։ Ամբողջ գյուղն ու շրջանը գիտեին դրա անունը, աղքատ Ղազարոսը, ոչ մի բան չի ունեցել։ Օրինակ, ըստ էն նստածներս, ոնց ասեմ, հարուստ չենք էլի, աշխարհի համեմատ աղքատ ենք, բայց շոր ունենք, գիրք ունենք, այս Ղազարոսը դրանք էլ չուներ, շոր ընդհանրապես չուներ, որտեղ չէր կարող հագնել, ինչի, հիշում եք, որտեղ մարմինը վերքերով էր, ինքը մոխիրների մեջ էր պառկում, շոր էր ունենար, չէր կարող գցել վրան, որտեղ գցավածներ։ Ուրեմն, երբ որ սրանք երկուսն էլ մեռնում են, այս հարուստի առաջի դարդը ի՞նչ է, հոգսը, ասում Աբրահամ ջան, ես այդքան էլ լավ տեղ չեմ, կրակը այրվում է, ջրի կարիք ունեմ, բայց ինչ կլնի, ես Ղազարոսին ուղարկի թող գնա, ախպերներիս քարոզի, որ եղբայրներս այստեղ չգան։ Ուրեմն, այս հարուստը դժոխք է գնացել, իրա հոգսը ի՞նչ է, իրա հոգսը այդ մարդիկ են, իր հարազատները, իր բարեկամները, որոնք մնացել են երկրի վրա։ Ուրեմն երկին գնացածները շատ մեծ հոգս ունեն մեր հանդեպ, մեր նկատմամբ։ Նրանք մեր հոգսը ուզում են քաշեն։ Ուրեմն առավել ևս մարմնով երկնքում եղող, մարմնով երկնքում եղող Աստվածամայրը մեզ համար բարեխոս է և բոլոր սրբերը բարեխոս են։ Աստվածամորը մենք տեսնում ենք որպես մի հսկա մարդ, հավատքի մեծ հերոս։ Ինչ ենք տեսնում, հենց աղետումը հենց լսեց, սկսեց հալածանքը, ինքը հղիա, այսա բոլորը կիմանան հղիա և Ամոսին չունի, մենակ նշանացում է։ Սա շատ ծանր, դժվար մի վիճակ էր։ Հաջորդը, կատարվեցին կատաստրոֆիկ դեպքեր,
թակավորը, կայսրը, ես ինչը, այն ինչը, հեշ պետ չի, որ Բեթլեհեմից ես երեխայացան մեր, բայց այդ ծնունդը շատ կարևոր էր հովիվների համար, որոնք եկան տեսան ծնվողը, ես երեխեն, Մանուկը, տիեզերքի ստեղծող Աստվածն է, դու պատկերացնում եք այդ հովիվների տեղը, գնում երկրպագում են, որտեղ չի կարելի մարդուն երկրպագել, երկրպագում են երեխու, մանկան, եւ ասում են դու Աստված ես, քիչ հետո ավելի մեծ բաներ են կատարվում, արևելքի թագավորներն են գալու, ծանր մեծ նվերներով, եւ սրանք ընգնում են այդ նվերները բանը ամեն ինչը ծառաներին թողում են դրսում, ընգնում են այդ Մանուկի առջև ու երկրպագում։ Մեր եկեղեցին հիշեք, պատարակի ժամանակ միշտ շեշտում է, Աստծո երկիր պագեցում, միայն Աստծոն ենք մենք երկր պագում, ու սրանք ճիշտ հերոսներ են, որովհետև երկր պագում էին միակ ճշմարիտ Աստծուն, Հիսուս Քրիստոս մանկանը։ Հետո սկսվեցին ծանր օրեր Աստվածամոր, սա վերցրեց մանկանը, Հովսեփը, եւ ես թագավորների բերած թանկարժեք նվերները օգտագործելով փախան Եգիպտոս։ Հետո իրանք լուր առան, որ այդ շրջանում ահռելի թվով երեխեք, բոլոր երեխաները մինչև 2 տարեկան Հերոդեսը կործանել էր, Աստվածամոր սիրտը խոցվեց, ոնց որ Սիմոն ծերունին էր, Մարգարեաց էր, քո սիրտը պդի պսկտի թուրը։ Եվ չեմ ուզում երկար պատմեմ, հասանք մինչև Խաչին, Խաչելույցը։ Պատկերացրեք ես Աստվածամոր ոգևոր վիճակը, ես գինը, մեր մաման, բոլորիս մայրը, գինի, որ իրա տղեն Աստվածը մարմնով հայտնված, որովհետև ինքը ինչ դավանեց, հիշում եք, իմ հոգիս ուրախացավ, իմ քրգիչ Աստծովս, իրա ներսը արգանդի մեջ քրգիչ Աստվածներ մարմնով հայտնված։ Եվ մենք տեսնում ենք Խաչելույցյան մեջ ծանր մի վիճակ, չի գրած, թե Աստվածամայրը խոսեց, չի գրած, որ լացեց, նա լուր հետևում էր։ Հետո Հիսուսի հարության լուրը առան, հետո Հիսուսը ասեց սպասեք Երուսաղեմում, եւ հետաքրքիրը, որ այս առաքյալների հետ 120 աշակերտների մեջ մեջտեղում Աստվածամայրն էր, որ սպասում էր երկնքից Սուրբ Հոգու գալստին, սա շատ կարևոր բան էր, որովհետև առաքյալները դժվար վիճակում էին, Հիսուսը չկար, մարմնավոր Հիսուսը չկար այլևս, բայց նրա մաման կար, եւ այդ մամայի կողքերը իրանք հավաքվում էին։ Ոնց բացատրեմ, որ հասկանաք, օրինակ քաղաքակրթություններ կան հիմա Ամերիկան, Եվրոպայի որոշ երկրներ, որտեղ մամայի հասկացողությունը շատ բարդ է, մինչև 16 տարեկան մամայա, հետո տիկին ես ինչն է, տենց են հավատում, չեն պատկերացնում, որ մամայի ինչ է, օրինակ Խաչի վրա Հիսուսը ասում է իր մորը կգնաս Հովանեսի մոտ, հիշում եք, չէ, եթե Հիսուսը երկրի վրա ախպերներ ուննար, դա աննորմալ վիճակ կներ, իսկ ինչի չպտի գնա Մարիամը այն մյուս իրա տղումով, ուտեք տենց տղա չկար, արևելյան ընկալման մեջ աղբերս մորս տերություն էր անում, հետո իրանք տուն ստացան գնացին, բայց ինքը էլի իրա մամային պապային տերություն էր անում, սա շատ սովորական բան է արևելյան մեր ժողովուրդների ընկալման մեջ, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, որ մենք ավետարանը շատ զգուշ պիտի կարդանք, եւ պիտի կարդանք մեր եկեղեցու ընկալման, ավանդության, առաքելական ավանդության տեսանկյունով։
Երկրորդը, ինչ է հասկանում եկեղեցին, երբ որ ասում ենք Աստվածամոր բարեխոսությամբ հիշյա Տեր եւ ողորմի։ Աստվածամոր մեջ ինչն էր։ Հիսուսը մարմնացած։ Ամբողջական Հիսուսն էր, կատարյալ Հիսուսը։ Երբ որ ես ասում եմ մամայի բարեխոսությամբ Տեր հիշիր ու ողորմիր, ես նկատի ունեմ, թե երկինք գնացած հաղթական եկեղեցուն, թե երկրի վրա եղող սրբերին։ Հիշում եք, ինչ աղոտք էր անում հավատով խոստովանի մի մեջ, բոլոր երկնային ու երկրային սրբերի բարեխոսությունը, չէ, հիշում եք, և էստեղ բոլորն էլ ինչ են, Հիսուսի մարմնի անդամներն են, ամբողջովա Հիսուսը կատարյալ մարմնով, որը աստվածամոր մեջ էր։ Ուրեմն ամեն եկեղեցի աստվածամայր եկեղեցի է, որտեղ եկեղեցուն մի բան կա, որ աշխարհում չկա, Հիսուս Քրիստոսի անձնական, անմիջական ներկայությունը։ Ուրեմն երբ որ մենք ասում ենք բարեխոսություն, մենք հասկանում ենք եկեղեցու բոլոր սրբերի, նաև եղբայրակցության հիմնադիրների, սուրբ մեր եղբայր քույրերի բարեխոսությունը, Տերը թող մեզ ողորմի։ Շատ կարևոր է, որ այս վերափոխումը հասկանանք, որ արհեստական հնարած մի գաղափար չի, սա եկեղեցու որդեգրած հիմնարար գաղափարներից մեկը, նա։ Եվ ես հիմնարար գաղափարներից մեկը այն է, որ Հիսուս պիտի գա և իր գալուց առաջ պիտի մեզ բոլորիս երկինք տանի։ Ուզում եմ ես բանը կարդան։ Եթե ինքը հարմարակը, թե աստվածամորը մի 1200 տարի կամ մի քանի վարկյան առաջ տարածլնի, ես էլ իրագործնա։ Բայց բոլորս նույն բանին պիտի մասնակցենք։ Եթե հավատում ենք, թե Հիսուսը մահացավ ու հարություն առավ, նույնպես էլ պետք է հավատանք, որ Աստված ննջեցյալներին Հիսուսով պիտի բերեի նրա հետ։ Որովհետև սա եմ ասում ձեզ, տիրոջ խոսքը, եթե մենք մինչև տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք։ Վասնզի Տերը ինքը պիտի հայտնվի ազդարարության հրամանով, հրեշտակապետի ձայնով, Աստծո շեփորով, երկնքից պիտի իջնի, անձամբ Քրիստոսը։ Քրիստոսով մեռյալները առաջ հարություն պիտի առնեն, հետո մենք էլ, որ ողջ ենք, նրանց հետ պիտի հափշտակվենք ամպերով, տիրոջը առաջ ելնելու օդի մեջ, և այնպես հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք, ամեն։ Ուղոս առաքյալը ասում է այս Թեսաղոնիկեցիս էս ուղերձի մեջ, ասում է, այս խոսքերն են, որ մարդկանց կարող են մխիթարել։ Դրա համար եկեղեցին կամ քահանաները, որ գնում են, այս խոսքը կարդում են ժողովրդին։ Ինչ ասում։ Ասում է, չմտածեք, որ բաղը, եթե Հիսուսը գա և մենք ողջ մնանք, կամ այս օրի քանի րոպե հետո, որ Հիսուսը գա, մենք մեռելների շուտ չենք գնա երկինք, առաջ պիտի մեռելները հարություն առնեն, երկնային, փառավորյալ, հավիտենական, չմահացող մարմնով պիտի բարձրանան օդի մեջ տիրոջ հետ։ Հետո մենք, եթե ողջ ենք մնացել, պիտի փոխվենք, վերափոխվենք մեր այս մեռող, քրտնող, հիվանդ, տկար, թույլ, հողին ձգտող մարմինը պետք է անապականացու դառնա, հավիտենական, օրհնյալ մարմին պիտի հառնենք, հագնենք և հավիտյան տիրոջ հետ լինենք։ Այսինքն, Տեր Հիսուսը կգա ներքև, ներքև կգանք, կգնա երկնային թագավորություն կգնանք, կմնա տենց օդի մեջ, ընդեկը մնա։ Սա կարևոր հատկանիշը քրիստոնեական հավատքի մեջ։ Օրինակ, Աստված շատ նպատակներ ուներ, որ Աստվածամորը վերափոխեց։ Նպատակներից մեկն էլ էր, որ
Հանկարծ մարմինը չմնաց դե շատ քույր տգետ հավատացաներ պաշտամունքի վայր սարքեն։ Մեր եկեղեցին աստվածամոր պաշտամունք չունի, որտեղ մենք հավատում ենք միայն Աստծոն են երկրպագում եւ աստվածամորը հարգում ենք որպես մեր տիրոջ մայրը եւ այդպես մեր մայրը նաեւ։ Սա շատ կարեւոր բան է։ Ես որ փոքր էի, ես հերս հենց մամա մայրիկ էր ասում, լացում էր, համարդն էի, մաման է, մահացել է, ինչ կա լացելու։ Իր մաման 4 հատ տղա ունեցել, մահանալուց ոչ մեկը մոտը չի եղել։ Եվ եթե իր սրտին դարդ էր, տենց մաման միշտ մամա է, հեչ տարիքը կապ չունեց, ու 100 տարեկան կդառնաս, մեր եղբայրներից մեկի 3 կենսագրությունն եմ կարդում, 98 տարեկան մահացել, մեծ է, բայց մաման իր համար մամա է, էլի մամայանը Մարիամ էր, եւ ես շատ կարեւոր մի բան է, որովհետեւ մամաները, մեր օղորմածիկ գյապարը Վազգեն առաջինը ասում էր, բոլոր կանայք սուրբ են, յանի որ մենակ կանիկա եղե, երեխա է բերե, կույսը էր էլի, սուրբ է, Աստծո առաջ սրանց սրբություններ են։ Ուրեմն, ավարտելով այս խոսքը, ես ուզում եմ մի քանի բան ասեմ ձեզ, որպես ժառանգություն։ Մեր առաքելական եկեղեցու ավանդությունը շատ կարևոր է, առաքելական ավանդություն, կա նաև եկեղեցական ավանդություն։ Եկեղեցական ավանդությունը կարող է մի եկեղեցի մի քիչ ծառի շուրջ ապան, բայց բոլոր առաքելական ավանդությունը բոլոր եկեղեցիների համար նույնն է, եւ բոլոր թե օրթոդոքս թե կաթողիկ եկեղեցիները ունեն այս բոլոր տոները աստվածամոր հետ կապված, որոնք մենք կապում ենք հիշատակ Սուրբ Աստվածածնի։ Նամանավանդ օրթոդոքս եկեղեցին ունի այս վերափոխման տոնի հիշատակությունը եւ կաթողիկ եկեղեցին էլ ունի։ Սրանք կարևոր իմանալու բաներ են, Տերը թող մեր սրտի տախտակների մեջ գրի, խնդրենք Աստվածամորը, աղոթենք ու ասենք, սիրելի Աստվածամայր, արի ու մեզ Սուրբ Հոգուդ միջոցով այս ամեն բաները սովորեցրու, ամեն։ Մի օր ընկերներիցս մեկը, սրա հավելումը, որ լրի հասկանանք, եկավ ասեց, Համլետ, դու այդքան էլ մի հավատա այդ նոր կտակարանին, այդ մարդիկ են գրել, նստեք, գիտնականները հնարել են, բոլոր կրոնների փորձը վերցրել են, գրել են, ասի ճիշտ ես ասում, բայց 2000 տարուց մի հատ էլ գիրք գրեն, հա, հիմա էլ դրան կհավատանք։ Այդ մարքսիզմի շատ զարգացած շրջաններ, ասի նայի կապիտալը Մարքսը Լենինը գրքեր են, չէ՞ գրել, սաղդ խոսում եք Մարքսի ու Լենինի գրած գրքեր, որը դա կարդացել, ոչ մեկը։ Այսօր ամենա տկար, ամենաթույլ հավատացյալը, եթե նույնիսկ կարդալ էլ չգիտի, գոնե Ավետարանի մասին ստույգ տեղեկություն ունի, եկեղեցուց ասում է, ճիշտ է, սա շատ կարևոր բան է, այդքան մարդկության փորձը, այդքան քրիստոնյաների փորձը օգտագործեք, մի հատ էլ գիրք գրեք, նոր կրոն, հա, եւ թող մարդիկ այդ կրոնը կարդան, այտենց գրքեր, ես ձեզ ասեմ, շատ գրել են, ոչ մեկը չի կարդում, ով էլ կարդում է մի քանի թերթ, գիրքը կցում է կողմ, ինչ պետք է լինի, Օհոս Առաքյալը ասում է, ես ձեզ ավետարանը քարոզեցի, ոչ թե մարդկանց սովորացրած բաներով, ապա Սուրբ Հոգի սովորացրածներով, որպեսզի ձեր հավատքը մարդկային ծնունդ, մարդկային ծագում, մարդկային գործառնություն չլինի, ապա Աստծո զորությունը իշտի ձեր մեջ, ամեն։ Տերը թող մեզ օրհնի, Աստվածամոր բարեխոսությամբ, տիրոջ ողորմությունը, օրհնությունն ու գթությունը մեր բոլորի հետ լինի, ամեն։